Ես Սարգիս Ստեփանյան եմ, ծնվել եմ Վանաձոր քաղաքում։ Զբաղվել եմ ազատ ոճին բշամարտով եւ բռնցքամարտով։ Հիմա բնակվում եմ Երևան քաղաքում, զբաղվում եմ մարտ առանց կանոնների սպորտաձևով, ներկայացնում եմ Art Fighting Federation-ն։ Շնորհակալություն եմ հայտնում Հայկ Ղուկասյանին, որ իր շնորհիվ գտնվում եմ լավ մարզավիճակում, հակառակորդից մաղթում եմ հաջողություն կյանքում, բայց ոչ իմ հետ մենամարտելիս։ Այսքան ավելացնելու ոչինչ չունեմ, ինքներդ կդիտեք մենամարտը եւ կհամոզվեք։ Ես Աշոտ Շահինյանն եմ, 28 տարեկան եմ, ներկայացնում եմ Art Fighting Federation-ն։ Իմ հիմնական մարզաձևը սպորտային ըմբշամարտն է։ Այսօրվա մենամարտում ես ձգտել եմ հաղթել։ Պատրաստված եմ նորմալ, գտնվում եմ լավ մարզավիճակում։ Հակառակորդին էլ ինձ էլ կցանկանամ առանց վնասվածքի մենամարտ եւ թող հաղթի ուժեղագույնը մեզանից։ Իմ շնորհակալությունն եմ հայտնում իմ ըմբշամարտի մարզիչներից, Art Fighting Federation-ից եւ բոլոր այն մարդկանցից, որոնց համար անտարբեր չի եղել իմ մարզումները։Ես Սարգիս Ստեփանյանն եմ, ներկայացնում եմ Art Fighting Federation-ն։ Հակառակորդից կցանկանամ հաջողություն կյանքում, բայց ոչ մենամարտում։ Չեմ ուզում մենամարտից առաջ որոշումներ կամ կարծիքներ հայտնել։ Ես օգտվելով առիթից ողջունում եմ մեր բոլոր մասնակիցներին, բոլորին ցանկանում եմ հաջողություն առանց վնասվածքների մենամարտ ու թող հաղթեն ուժերը։ Իսկ ինչ մնում է իմ հակառակորդից, ես շնորհակալ եմ, որ կյանքում ինձ հաջողությունը մաղթում, ես էլ եմ իրան նույն բանը մաղթում։ Մնացածը ռինգը ցույց կտա, թող ռինգում հաղթի ուժերը, ու թող ես ակնկալում եմ մաքուր ճիշտ մենամարտ։ Thank you.
Come on!
Հաջողություն եւ առողջություն։ Շնորհակալություն ձեզ ապրեց։